քորրթարանն առաջին ընթերցման պնթունեց զոհված եւ հաշմանդամություն ունեցող զինծառայողների ընտանիքերին հազարական դրամ ապարտադիր կարգով փոխանցելու մասին օրինագիծը ունենք որոշումն ընդունվել է։ Խվյարկությունից հետո падգամավորներն անցան հաջորդ տարվա պետական բյուջեի նախագծի քննարկմանը։ Ֆինանսների նախարար Վարդան Արամյանը բյուջեն անվանեց պահպանողական եւ կայունացնող, ապա հայտարարել է, որ 2017 թվականին 3.2% տնտեսական աճը կանխատեսվում։ Աս նախարարի արտակին part-ի աճի տեմպերն էլ պետք է աստիճանաբար դանդաղեցնեն։ Աստիճանաբար պետք է ավելի դանդաղ տեխով մեկ part-ը ցնենք, որเปզի իրավիճակը միշտ լինա մնա մեր հաշգողության ներքում։ падգամավոր Միքայ Մելքումյանը բյուջեն անבառнець ծրագրերի հետաձգման բյուջե, հետո նկատեց, որ մեկ տարվա կտրվածքով կառավարության ծրագրով նախատեսված միջոցառումներն ու կանխատեսվող 3.2% տնտեսական աճն անհամապատասխան են։ Վարդան Արամյանը պնդեց 2017-ի համար 3.2% տնտեսական աճն adekvat է, բայց քիչ է միջնաժամկետ ծրագրերի համար։ Դու գործիքները շարում եք, մասնագիտական, ասում եք, այս գործիքի այն գործիքը, բայց միջավայրը ստանդարտ չի որ աշխատի։ Մարդը, եթե ունի տկարություն, Հա պես ներարկում, բացառվում է, որ ասենք աս ինքը միանգամից ընդհանրապես 15 րոպեիվա ընթացքում ինքը լինի առույգ։ Ի՞նչ լինում այդպեսի բան։ Ժամանակի պետք որպես վերականգնում։ Բյուջեի նախագծի քննարկման սկզբում կառավարության անդամներից համարյա ոչ ոք ներկա չեր, ինչն առաջացրեց ազգային ժողովի նախագահի զարմանքը։ Տարիների ընթացքում առաջի անգամ եմ տեսնում, որ բյուջեն քննարկվում եւ կառավարությունը այստեղ չի։ Այսպեսի բան։ Զարմանալի պատմություն է Ֆինանսների նախարարը ներողություն խնդրեց եւ տեղեկացրեց որ իր գործընկերները նորեն վերադարձել Մոսկվայից եւ գութա տեխնիկական խնդիրների պատճառով չեն հասցրել ներկայանալ Լիանա Ներսիսյան Խաչատուր Եսայան ժամը լրացական